Սուրբ Ծննդյան մասին չէ՞ զրուցենք այդ ապրել նյութ, հա՞։ Ես ուզում եմ նախ մինչև զրույցի սկսելը հիշեցնել ավետարանի այն հատվածները, որոնք պատմում են Քրիստոսի ծննդյան մասին։ Ով գիտի, որ ավետարանն է խոսում Քրիստոսի ծննդյան մասին։ Բոլորը խոսում են, թե մի մասը խոսում են, մի մասը չեն խոսում։ Ուրեմն Քրիստոսի ծննդյան մասին պատմում են միայն երկու ավետարանիչներ՝ Մատթեոս ավետարանիչը և Լուկաս ավետարանիչը։ Մյուս ավետարաններում չկա, Հովանեսի ավետարանում Քրիստոսի ծննդյան մասին չկա, և Մարկոսի ավետարանում նույնպես Քրիստոսի ծննդյան մասին չկա։ Ուրեմն առավել հանգամանալից պատմում է Ղուկաս ավետարանիչը, որտեղ Ղուկաս ավետարանիչը պատմում է նաև ավետման դրվագը, հա՞, Մատթեոսը։ Մի քիչ ավելի քիչ, Ղուկասից ընթերցեմ հատվածը, Հիսուսի ծննդյան ավետումը։ 6-րդ ամսին Գաբրիել հրեշտակը Աստուք կողմից ուղարկվեց Գալիլեայի մի քաղաք, որի անունն է Նազարեթ, մի կույսի մոտ, որ նշանված էր Հովսեփ անունով մի մարդու հետ Դավթի տնից, և այդ կույսի անունը Մարիամ էր։ Եվ հրեշտակը գալով նրա մոտ ասաց. «Ուրախացիր, ով շնորհընկալ, Տերը քեզ հետ է»։ Եվ նա այս խոսքերի վրա խռովեց իր մտքում, խորում էր, թե ինչ բան է այս ողջույնը։ Եվ հրեշտակը նրան ասաց. «Մի վախեցիր, Մարիամ, որովհետև Աստուծո դու շնոր կտար, և ահա դու կհղիանաս և կծնես մի որդի, ու նրա անունը Հիսուս կդնես. նա մեծ կլինի և բարձյալի որդի կկոչվի, և Տեր Աստված նրան կտա նրա հոր Դավթի աթոռը, և նա ավիտյան կթագավորի Հակոբի տան վրա, և նրա թագավորությունը վախճան չի ունենա»։ Իսկ Մարիամը հրեշտակին ասաց. «Ինչպես այդ կպատա ինձ, քանի որ ես տղամարդ չեմ ճանաչում»։ Հրեշտակը պատասխանեց և նրան ասաց. «Սուրբ Հոգին կգա քո վրա, և բարձրալի զորությունը Հովանի կլինի քեզ, որովհետև նա, որ քեզանից է, քեզնից է ծնվելու, սուրբ է, և Աստծո որդի կկոչվի. Եվ ահա քո ազգական Եղիսաբեթը նաև սղի է ծերության ժամանակ, և այս հղիության 6-րդ ամիսն է նրա, որ ամուլ էր կոչված, որովհետև Աստծո համար անկարելի բան չկա»։ Եվ Մարիամն ասաց. «Ահավասիկ, ես մնում եմ տիրոջ աղախինը, թող քո խոսքի համաձայն լինի ինձ»։ Եվ հրեշտակը հեռացավ նրանից։ Ուրեմն սա ավետման հատվածն է և Հիսուսի ծննդյան հատվածը։ Էլի Ղուկասու ավետարանից. «Այդ օրերին օգոստոր Սկայսեր կողմից հրաման ելավ ողջ երկրում մարդահամար անելու. այս առաջին մարդահամարը տեղի ունեցավ, երբ Կյուրենոսը կուսակալ էր Ասորիքում, և բոլորը գնում էին արձանագրվելու մարդահամարի յուրաքանչյուրն իր քաղաքում. Հովսեփն էլ Դավթի տնից և ազգատոմից լինելով Գալիլեայի Նազարեթ քաղաքից ելավ գնաց դեպի Բեթ-Հրեաստան, Դավթի քաղաքը, որ Բեթլեհեմ է կոչվում, մարդահամարի մեջ արձանագրվելու Մարիամի հետ, որ նրա հետ նշանված էր և հղի էր. Եվ երբ նրանք այնտեղ հասան, նրա ծննդաբերելու օրերը լրացան, և նա ծնեց իր անդրանիկ որդուն խանձարուրի մեջ պատատեց և դրեց մսուրի մեջ, որովհետև իջևանում նրանց համար տեղ չկար. այդ շրջանում բացօթյա բնակվող հովիվներ կային, որոնք իրենց հոտերին գիշերային պահակություն էին անում, և տիրոջ հրեշտակը երևաց նրանց, և տիրոջ փառքը ծակեց նրանց շուրջը, և նրանք սաստիկ վախեցան։ Եվ հրեշտակն ասաց նրանց. «Մի վախեցեք, որովհետև ահա ձեզ մեծ ուրախություն եմ ավետում, որ ամբողջ ժողովրդինը կլինի, որովհետև այսօր Դավթի քաղաքում ձեզ համար ծնվեց մի փրկիչ, որ օթյալ Տերն է, և սա ձեզ համար նշան կլինի. խանձարուրով պատատված և մսուրի մեջ դրված մի մանուկ կգտնեք»։ Եվ հանկարծակի այդ հրեշտակին երևած զորքերի, երկնային զորքերի մի բազմություն, որ օրհնում էր Աստծուն և ասում. «Փառք Աստծուն բարձունքներում, երկրի վրա խաղաղություն և հաճություն մարդկանց մեջ»։ Եվ երբ հրեշտակները նրանցից հեռանալով երկինք բարձրացան, հովիվներն ասացին միմյանց. «Եկեք գնանք մինչև Բեթլեհեմ և տեսնենք, թե ինչ բան էր այս եղածը, որ Տերը մեզ ցույց տվեց»։ Եվ նրանք շտապով եկան և գտան Մարիամին ու Հովսեփին և մսուրի մեջ դրված մանկանը, և ճանաչեցին նրան այն խոսքից, որ իրենց ասվել էր մանկան մասին։ Եվ բոլոր լսողները զարմանում էին այն բաների վրա, որ հովիվներն ասացին իրենց, իսկ Մարիամը այս բոլոր ասացները պահում էր իր մեջ և իր սրտում խորհում։
եւ հովիվները վերադարձան փառավորում եւ օրտնում էին Աստծուն այն ամենի համար, որ լսեցին եւ տեսան, ինչպես իրենց պատմվել էր։ Ուրեմն Ղուկասու ավետարանում էստեղ վերջանում է ծննդյան պատմությունը։ Հիմա Մաթեոսի ավետարանից ընթերցեմ հատվածը։ Հիսուսի ծնունդը։ Երբ Հիսուսի ծնունդը, Հիսուս Քրիստոսի ծնունդն այսպես եղավ. Նրա մայրը Մարիամը, որ Հովսեփի նշանածն էր, նախքան նրանց իրար մոտենալը Սուրբ Հոգուց հղիացած գտնվեց։ Եվ Հովսեփը նրա մարդը, քանի որ արդար էր եւ չէր կամենում նրան խայտառակել, մտածեց առանց աղմուկի արձակել նրան։ Եվ մինչ նա այս բանի մասին էր մտածում, ահա տիրոջ հրեշտակը երազի մեջ երևաց նրան եւ ասաց. «Հովսեփ, Դավթի որդի, մի վախեցի քեզ մոտ առնելու Մարիամին քո կնոջը, որովհետև նրա մեջ ծնվածը Սուրբ Հոգուց է. Եվ նա մի որդի պիտի ծնի եւ նրա անունը Հիսուս պիտի դնես, քանի որ նա պիտի փրկի ժողովրդին իր մեղքերից»։ Սակայն այս ամենը եղավ, որպեսզի կատարվի, ինչ որ տիրոջ կողմից ասվել էր Եսայի մարգարեի բերանով. «Ահա կույսը պիտի հղիանա եւ մի որդի պիտի ծնի եւ նրան պիտի կոչեն Էմանուել, որ նշանակում է Աստված մեզ հետ»։ Եվ Հովսեփը քնից արթնանալով արեց ինչպես հրամայել էր իրեն տիրոջ հրեշտակը, եւ իր կնոջն առավ իր մոտ եւ նրա հետ չհարաբերվեց, մինչեւ Մարիամը ծնեց իր Անդրանիկ որդուն եւ նրա անունը դրեց Հիսուս։ Եվ երբ Հիսուս ծնվեց Հրեաստանի Բեթխեհեմ քաղաքում Հերոդես արքայորով, ահա արևելքից մոգեր եկան Երուսաղեմ եւ ասացին. «Ուր է հրեաների արքան, որ ծնվեց, որովհետև նրա աստղը տեսան կարևելքում և եկան նրան երկրպագելու»։ Եվ երբ Հերոդես արքան լսեց այս, խռովեց նրա հետ նաև Երուսաղեմի ամբողջ ժողովուրդը, հավաքելով բոլոր քահանայապետերին ու ժողովրդի օրենսգետներին, հարցրին նրանց, թե ուր պիտի ծնվի Քրիստոսը։ Եվ նրանք ասացին նրան. «Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում, որովհետև Մարգարեի միջոցով այսպես է գրված. Եվ դու Հուդայի քաղաքների մեջ փոքրագույնը չես, քեզանից մի իշխան պիտի ելնի ինձ համար, որ պիտի հովվի իմ ժողովրդին Իսրայելին»։ Այն ժամանակ Հերոդեսը գաղտնի կանչեց մոգերին և նրանցից ստուգեց աստղի երևալու ժամանակը, և նրանց Բեթլեհեմ ուղարկելով ասաց. «Գնացեք ստույգ, իմացեք մանկան մասին, և երբ գտնեք, տեղեկացրեք ինձ, որպեսզի ես էլ գնամ երկրպագեմ նրան»։ Եվ նրանք, երբ թագավորից լսեցին այս, գնացին, եւ այն աստղը, որ տեսել էին արևելքում, առաջնորդեց նրան, մինչեւ որ եկավ, կանգնեց այն տեղի վրա, ուր մանուկն էր։ Աստղը տեսնելուց պես չափազանց ուրախացան, եւ երբ այն տունը մտան, տեսան մանկանը իր հոր Մարիամի հետ միասին, եւ ընկան եւ երկրպագեցին նրան, եւ բանալով իրենց գանձատուփերը, նրան նվերներ մատուցեցին, ոսկի, կնդրուկ եւ զմուս, եւ երազի մեջ Աստուծո հրաման առնելով չվերադառնալ Հերոդեսի մոտ, այլ ճանապարհով գնացին իրենց երկիրը։ Եվ երբ նրանք այնտեղից գնացին, ահա տիրոջ հրեշտակը երազի մեջ երևաց Հովսեփին եւ ասաց. «Վեր կաց, վերցրու այդ մանկանը եւ նրա մորը եւ փախիր Եգիպտոս, եւ այնտեղ մնա, մինչեւ որ քեզ ասեմ, քանի որ Հերոդեսը փնտրում է այդ մանկանը կորստյան մատնելու համար»։ Եվ նա վեր կացավ, առավ մանկանն ու նրա մորը գիշերով եւ գնաց Եգիպտոս, եւ այնտեղ մնաց մինչեւ Հերոդեսի մահը, որպեսզի կատարվի Մարգարեի բերանով տիրոջ կողմից ասվածը, թե Եգիպտոսից պիտի կանչեմ իմ որդուն։ Այն ժամանակ, երբ Հերոդեսը տեսավ, որ մոգերից խաբվեց, սաստիկ բարկացավ եւ մարդ ուղարկեց եւ կոտորեց այն բոլոր մանուկներին, որ Բեթլեհեմում եւ նրա սահմաններում էին գտնվում, եւ երկու տարեկան ու դրանից ցած էին, ըստ այն ժամանակի, որ ստուգել էր մոգերից։ Անժամ կատարվեց Երեմեի Մարգարեի բերանով ասվածը, թե Ռամայում մի ձայն գուժեց, ող պուլած և սաստիկ կոծ, Ռաքելը լալիս էր իր զավակների վրա և չէր ուզում մխիթարվել, քանի որ նրանք այլևս չկային։ Այս են այդ դրվագները, որ այս երկու ավետարաններում բերված էր Քրիստոսի ծննդյան դեպքերի հետ կապված։ Քրիստոսի ծննդյամբ Մարիամ Աստվածածինը սրբվեց, մաքրվեց, որտեւ Սուրբ Հոգի միջով իր մեջ, և իր ծնունդը նաև մարդկային ծնունդի պես չէր, անախ ծնունդ էր, մաքուր ծնունդ էր։ Ուրեմն Քրիստոս երկու ծնունդ ուներ։ Առաջինը, Քրիստոս որպես Աստված ծնվեց ժամանակներից առաջ,
հավիտենականությունից առաջ հորից, ծնյալ ի հորը չենք ասում, ուրեմն դա անժամանակ ծնունդներ հորից ծնված, եվ Քրիստոս, եվ որ մարդացավ, մարմին առավ, սա տեղի ունեցավ ժամանակի մեջ, որը տեղի ունեցավ մեզանից, այսպես ասում ենք, 2018 տարի կամ հիմա շուտով կլինի 2019 տարի առաջ, սա Քրիստոսի մարմնավոր ծնունդներ, այսինքն մարդանալը, այսինքն եւ հետաքրքիրը, առաջի ծնունդ եղավ առանց մոր հորից, երկրորդ ծնունդ եղավ առանց հոր մորից, հա, էսա, եւ այս առումով եկեղեցական հայրեր հետաքրքիր բաներ են ասում, ասում են մարդկանց մեջ, հա, մարդիկ մի քանի տեսակի ծնունդներ են ունենում, անհայր եւ անմայր ծնունդ, հայր ունի, բայց մայր չունի, երրորդ տեսակը հայր ու մայր ունի, եւ չորրորդը միայն մայր ունի, հայր չունի, գիտեք որով է, եկեք հասկանանք, հրամանության մկրտության, չէ, անհայր անմայր ծնունդը Ադամներ, ոչ մայր ուներ, ոչ հայր ուներ, հայր ունի, բայց մայր չունի, դա Եվան էր, որովհետև Եդա ծնվեց Ադամի կողից, չէ, մի տեսակ Ադամ իր հայրն էր, որտեվ իր մարմնից ծնվեց Եվան, մայր ու հայր ունենք մենք բոլորս, հա, եւ մայր ուներ, հայր չուներ, ով, Հիսուս Քրիստոս, որտեվ առանց հոր ծնվեց, չէ, Սուրբ Հոգուց ծնվեց, մի հարց ունեմ ձեզ, ինչի ծնվեց Քրիստոս, ինչն էր պատճառը, Քրիստոսն ով էր, Աստված էր, մարմին առավ, մարդացավ եւ որպես մարդ ծնվեց աշխարհի մեջ, չէ, ինչի, ինչ կարիք կար, որ Աստված մարդանար, այն Աստված իր ամեն իր երկնքում իր Աստվածությունը թողաներ, ինչի իջավ երկիր մարդ դարձավ, մարդկության փրկության ծրագիր իրագործվեց դրանով, չէ, այսինքն Աստված եկավ, որպեսզի մարդ արարածին փրկի իր մեղքերից, այսինքն Աստված մարդացավ, մարդացավ Աստված, ապրեց աշխարի մեջ առանց մեղքի, մեղավորներից մեղքերի պատիժը ինքը կրեց և մեզ ազատեց պատիժից, մեզ արդարացրեց, սա էր, ուրեմն մեր փրկության համար էր Քրիստոսի մարդեղացումը, ուրեմն Քրիստոսի մարդեղացումը միայն մարդեղացում չէր, Քրիստոս մարդեղացավ, որպեսզի ինչ աներ, նախ կատարյալ կյանքի մի օրինակ տար մեզ, չէ, Քրիստոսի կյանքը կատարյալ կյանքի օրինակ է, մի կյանք, որտեղ մեղք չկար, ճիշտ ապրեց, երկրորդ, մեզ սովորեցրեց ինչպես է պետք ապրել, այսինքն ճիշտ կյանքի ուսուցումը տվեց, իր վարդապետությունը, իր ուսմունքը տվեց, այսինքն նաև մեզ սովորեցրեց ինչպես պետք է ապրել, ուրեմն երկու բան, մեկ, Քրիստոս սովորեցրեց մեզ, մյուս, Քրիստոս իր սովորածը ինքը, իր սովորեցրած ինքը ապրեց, այսինքն դրա օրինակն էլ տվեց, եւ ինչ արեց, նաեւ մեզ փրկեց, ինչպես իր զոհաբերությամբ, իր խաչի վրա կրած մահվամբ, իր գերեզման մտնելով, իր հարությամբ եւ երկինք համբարձվելով, մարդկության փրկության աստվածային տնօրինությունը իրագործեց, այսինքն սրա համար եկավ, իսկ այդ ամեն ինչը սկսվեց որտեղից, Սուրբ Ծննդով, այսինքն եկեղեցական հայրերն ասում են Սուրբ Ծննդը Քրիստոսի փրկակը գործական տնօրենությունների սկիրտն է, հիմքն է, ծնունդով դրվեց այդ ամեն ինչը, եւ եթե Քրիստոսի ծնունդը չլներ, ասում են մկրտությունը չէր լինի, մկրտությունը չլներ, չարչարանքը, խաչելությունը չէր լինի, խաչելությունը չլներ, մահնու հարությունը չէր լինի, հարություն չլներ, համբարձումը չէր լինի, այսինքն մարդկային բնությունը երկինք չէր գնա, երկնքի դռները չէին բացվի մարդկային բնության առաջ, այդ Քրիստոսի ծնունդը սրանով շատ կարևոր է մեզ համար, բայց Քրիստոսի ծննդյան մենք կարող ենք երկու կերպ վերաբերվել, որպես մի պատմական իրողություն, որ եղել է սրանից 2018-19 տարի առաջ, բայց մենք կարող ենք ուրիշ կերպ վերաբերվել, որ Քրիստոսի ծնունդը մշտապես ներկա և մշտապես ներգործուն մի իրողություն է, ոչ թե պատմական մի դեպք է անցյալում, այլ
ես հավատում եմ, որ ամեն Սուրբ Ծննդի հետ Քրիստոսի ծնունդը ներգործուն իրողություն է մարդկանց սրտերի մեջ, մարդկանց հոգիների մեջ։ Այսինքն, մենք չենք հիշում մի պատմական իրողության, որ տեղի ունեցել, ենթադրենք մենք հիշում ենք, հա, ավարայրի ճակատամարտը մեր պատմությունից, կամ մենք հիշում ենք, հա, հայոց տարերի գյուտը, չէ, այսպիսի հիշատակ չի Քրիստոսի ծնունդը, Քրիստոսի ծնունդը քրիստոնյայի համար, հավատացյալ մարդու համար նորից ծնունդ է։ Եվ Քրիստոս քանի անգամ ծնվում, ամեն տարի Սուրբ Ծնունդով Քրիստոս ծնվում է։ Իր հոգևոր ներկայությունը նորոգվում է աշխարհի մեջ, մարդկանց սրտերի մեջ, մարդկանց հոգիների մեջ։ Եվ այս իրողությունը, եթե մենք այս իրողությունը չապրենք Քրիստոսի ծննդյան, մեզ համար Քրիստոսի ծնունդը կմնա որպես մի պատմական դեպք, որի մասին մենք կպատմենք որպես պատմություն, որ այսին ժամանակ Բեթլեհեմում այրի մեջ ծնվեց Քրիստոս։ Ուրեմն, սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ Քրիստոսի ծնունդը ընդամենը պատմական եղելություն չի։ Քրիստոսի ծնունդը մշտաներկա մի բան է, պատարակը ինչ է, պատարակը մեր կյանքում, պատարակը վերջին ընթրիքի հիշատակն է, չէ, այս բան արեք ինձ հիշելու համար, բայց պատարակը մշտապես անվերջ մշտանորոգ մի իրողություն է, այսինքն պատարակը միշտ շարունակվում է, սկսվել է վերջին ընթրիքով և շարունակվում է, մինչև երբ պիտի շարունակվի, մինչև Քրիստոսի երկրորդ կարուստը, այսինքն պատարակը չի ընդհատվել, ամեն անգամ պատարակ, Քրիստոս պատարակվում է, ոչ թե մենք հիշում ենք Քրիստոսի պատարակը, այլ Քրիստոս նորից ու նորից պատարակվում է, անարյուն պատարակ, ամեն անգամ Քրիստոսի պատարակը շարունակվում է, ճիշտ այդպես էլ Քրիստոսի ծննդյան իրողությունը։ Մի հատ այսպիսի օրինակ եմ բերում, ասում է, մի մարդ դրսում ցուրտ սառնամանիք է և տեսնում է, ճնճղուկ է եկել է, ծառի ճյուղին թարել է իր պատուհանի դիմաց և դողդողում է և մտածում է, ինչ մեղք է այս ճնճղուկը, սոված է, մրսում է, բացում է պատուհանը, բայց ճնճղուկը ներս չի գալիս։ Մարդը մտածում, ասում է, ինչ լավ կլներ, ես էլ ճնճղուկ լինեի հիմա, ճնճղուկների լեզվով իրեն ներս կանչեի։ Հիմա տես, ճնճղուկին ներս կանչելու համար, ճնճղուկին հասկանալի լինելու համար, մարդ ասում է, ճնճղուկ լինեի։ Աստված մարդացավ, որպեսզի մեզ համար ընկալելի լինել այս ամեն ինչը։ Ասում է, Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որպեսզի նրա միջոցով մենք փրկվենք։ Հիմա Աստված պիտի մարդանար և ինքը մարդանալով որպես մարդ կարողանար մեր փրկագործությունը իրագործել, որ այդ փրկագործությունը ճիշտ լիներ։ Եթե Քրիստոսի, օրինակ աղանդներ կան, որ ասում են Քրիստոսի մարդավորությունը իրական չի, ուրեմն այդ փրկագործություն չկա։ Ուրեմն ինքը պիտի մարդ լիներ կատարյալ ու անցներ այդ ամեն ինչի միջով, ինչի միջով մենք անցանք, բացի մի բանից, մեղք չգործեց, մեղք չգործեց, որպեսզի կարողանար մեզ փրկել։ Այսինքն, տեսեք, այսօրվա ընթերցումի մեջ կար Պողոս առաքյալն ու քահանայապետը ամեն անգամ մտնում էր ժողովրդի, տարի մեկ անգամ մտնում էր սրբության սրբոց, որպեսզի ժողովրդի մեղքերի համար քավություն աներ, այսօրվա Պողոս առաքյալի եբրայացիներին ուղված ուղերձից էր, բայց ասում է, իր զոհաբերությունը կատարյալ չէր, որովհետև ինքը տկար էր, ինքը մեղավոր էր, հա, ինքը նախ պիտի իր մեղքերի համար քավություն կատարել, հետո նոր ժողովրդի համար, բայց Քրիստոսն այսպիսի քահանայապետ, Քրիստոսն այն քահանայապետն էր, որ ինք հետ տկարությունը չուներ, այսինքն թերևս էս էր պատճառը, որ Աստված այդ ճանապարհն ընտրեց, այսինքն մարդուն փրկելու համար ինքը պիտի մարդանար և մարդկային այդ ամեն ինչի միջով անցներ ու մարդուն փրկեր։ Հիմա խեղդվողին փրկելու համար պիտի մեկը ջուրը մտնի, որ ջրի ցանի, այրվողին փրկելու համար մեկը պիտի կրակի մեջ մտնի, մարդուն փրկելու համար այս մարդկային կյանքի օրձանուտը պիտի մտներ, որ մեզ հաներ, թերևս էս էր պատճառը, որ այդ ճանապարհը ընտրվեց մեր փրկության համար, որ Աստված ինքը մարդանար և այդ ամեն ինչի միջով անցներ, որ մենք կարդում ենք ավետարանը, տեսնում ենք, որ Քրիստոս շատ բաների միջով անցավ, չէ, որ մարդը կրում է այս աշխարհի մեջ, տրտմեց, տխրեց,
հա, տագնապեց, տարապեց, Գեցեմանի պարտեսում, հա, նույնիսկ այն աստիճանի, որ ասում էր, ես բաժակի ինձանից հեռացրու, արտասվեց, տեղ-տեղ ավետարանում հիշվում է, չէ, Ղազարոսի համար արտասվեց, Երուսաղեմի վրա արտասվեց Հիսուս. Ուրեմն օրերի հետ կապված, թե ինչի հունվարի 6 կամ դեկտեմբերի 25 կամ ուրիշ օրեր, ասեցի գողափարներն էլ ուրիշ օր, հա, ընդհանուր առմամբ վերցրած, այստեղ շատ բան չի, շատ տարբեր չի, ի սկզբանե հունվարի 6-ը եղել, հետո կաթոլիկ եկեղեցին փոխել է դեկտեմբերի 25, ուրեմն կապված հեթանոսական տոնի հետ, որը շատ տարածված է եղել Եվրոպայում, եւ մարդիկ քրիստոնեական գալով հանդերձ այդ տոնից չեն կարողացել հրաժարվել, եւ կաթոլիկ եկեղեցին դրել է այդտեղ Քրիստոսի ծնունդը, որպեսզի սփոխի այդ տոնը, մի տեսակ Քրիստոսի ծննդյամբ ծածկվի այդ հեթանոսական տոնը, մոռացվի այսպես, որտեղ քրիստոնեական եկեղեցու մեջ եղել են նախնի եկեղեցու պատմության մեջ շատ այդպիսի դեպքեր, հա, որ հեթանոսական ուրեմն ավանդույթները, սովորույթները մոռացնելու համար համընկացնում էին, հա, քրիստոնեական որևէ տոնի հետ, որտիսի սրա մեջ մանանի մոռացության տրվեր հեթանոսական սովորույթները, բարքերը։ Սա մեկ, ինչ վերաբերում է ուղափարներին, ուղափարները չեն փոխել, նշում են ամսի 25-ին դեկտեմբերի, բայց 5 տոմարով են նշում, 13 օր որ գումարվում ես, գալիս ես գնում հունվարի 7-ը, իրենք մկրտությունն ու ծնունդը տարբեր են նշում ուղափարները, մենք նույն օրն ենք նշում Քրիստոսի մկրտությունն ու ծնունդը հունվարի 6-ին, իրենք դեկտեմբեր 25-ին ծնունդն են նշում, հունվարի 6-ին նշում են ուրեմն Քրիստոսի մկրտությունը, եւ մկրտությունը 5 տոմարով իրենց մոտ գնումը ավելի ուշ իրարից շեղված, 19-ին մկրտությունն են նշում, հունվարի 7-ին սուրբ ծնունդն են նշում, այսինքն իրենց մոտ 5 տոմարն է գործածության մեջ, մենք նոր տոմարով ենք նշում, իրենք 5 տոմարով, բայց այստեղ ավելի հանգամանալից այդ բանի բացատրությունը կա, եթե մեկը կկարդա, հունվարի 6-ը որպես Քրիստոսի ծննդյան և հայտնության տոն, ով կկարդա, հունվարի 6-ը որպես Քրիստոսի ծննդյան և հայտնության տոն, տոների ոգևոր ուրախությունների սկիզբը բոլոր հավատացյալների համար ծննդյան և Աստված հայտնության տոնն է, որը կարգեց Հակոբոս Առաքյալը, ով ուստ մարմնի եղբայրն էր մեր Տեր Տիրոջ ու Թեփչի Հիսուս Քրիստոսի, իրականացրել է նրա հնօրինական գործերի, նա քաջատեղյակ լինելով ամեն ինչին կազմեց ընթերցվածքների գիրքը, սահմանեց տերունական տոները և ասաց, որ հունվարի 6-ը Քրիստոսի ծննդյան օրն է, որը հովսեփն էր ասել Հակոբոս տիրոջ եղբորը, և 30 տարի անց դարձյալ հունվարի 6-ին եղավ տիրոջ մկրտությունը, ինչպես վկայում է Երուսաղեմի կյուրեղ եպիսկոպոսը, նա Հակոբոս տիրոջ եղբոր ընթերցվածքների գիրքը համալրեց նաև այլ տոները ու կարգելով և հաստատեց հունվարի 6-ը որպես մեր տիրոջ ու Աստծու Հիսուս Քրիստոսի ծննդյան ու մկրտության տոն, իսկ դեկտեմբերի 25-ը գրեց որպես Դավիթ Մարգարեի ու Հակոբոս տիրոջ եղբոր հիշատակի օր, որ մյուս եկեղեցիները որպես տիրոջ ծննդյան տոն են նշում, նաև Կղենես Ալեքսանդրացին է գրում, որ առաքյալներն են սահմանել տիրոջ ծննդյան տոնը հունվարի 6-ին, Երուսաղեմի Հովհաննես Հայրապետը գրում է, որ ծննդյան տոնից առաջ ժողովրդի համար 8 օրյա պահք է սահմանված, իսկ կրոնավորների համար 40 օրյա, նախկինում ընդհանրական եկեղեցին ծննդյան և մկրտության տոները միասին էր տոնում հունվարի 6-ին, իսկ հետո սրանք բաժանվեցին, որովհետև Արտեմոնը նոր ընթերցված կարգելով հակառակ Սուրբ Հակոբոս տիրոջ եղբորը ընթերցվածքների գրքի դեկտեմբերի 25-ը գրեց որպես տիրոջ ծննդյան տոն, իսկ հունվարի 6-ը մկրտության։ Արտեմոնը տիրոջ խաչվելուց 34 տարի անց աշակերտել էր Հովհաննեսին, սակայն 7 ամիս էլ հաստատում չէր մնացել ուղի հավատի մեջ, ինչպես Հովհաննեսն է ասում, մեր միջից ելան նրանք, բայց մեզանից չէին։ Արտեմոնն առաքյալի մահվանից հետո հայտարարում է, թե առաքյալները ծննդյանօրը նախանձից դեռ թված չհայտնեցին իրենց, սակայն այն իրեն հայտնվել էր, և հակառակ ելով գրեց նոր ընթերցված կարգելով 2 տոն դեկտեմբերի 25-ը որպես
ծննդյան, իսկ հունվարի 6-ը մկրտության։ Ապա Քահկեդոնի ժողովում 451 տիր որոշվեց ծննդյան տոնը դեկտեմբերի 25-ին նշել։ Հետագայում Պողոս Սամոսատացին նորոգում է Արտեմոնի գիրքը, որից հետո որոշ երկրներում սկսում են ծննդյան տոնը կատարել դեկտեմբերի 25-ին, պատճառը բանալու, որ ըստ եբրայեցիների օրացույցի Թշրինի 10-ին և ըստ հռոմեական օրացույցի սեպտեմբերի 27-ին կավության օրը եղավ Զաքարիայի պապանձումը, և ասում են, թե նույն օրը Զաքարիան ներձեցավ իր կնոջ և նրա կինն այդ օրը հղիացավ։ Եվ այդ օրվանից մինչև մարտի 25-ը հաշվում են 6 ամիս 180 օր, և ասում, որ այդ օրը եղավ Գաբրիելի ավետիսը կույսին։ Ապա մարտի 25-ից ըստ Անդրանիկների հղացման 10-ամսյա օրերի թվի հաշվում են 276 օր, 9 ամիս և 5 օր որպես Սուրբ Աստվածածնի հղության օրեր, և դեկտեմբերի 25-ին դնում տիրոջ ծնունդը։ Արդ Զաքարիայի պապանձումն իսկապես Թշրինի 10-ին եղավ, քանզի Թշրինը 7-րդ ամիսն է, և այդ օրը կավության օրն էր, երբ քահանայապետը մտնում է սրբություն սրբոց, որը լինում է տարին 1 անգամ ըստ Պողոս Փկայության։ Իսկ երկրորդ խորանը տարին 1 անգամ միայն քահանայապետն էր մտնում, և այդ անում էր ոչ առանց զոհի արյան, որ մատուցում էր իր և ժողովրդի մեղքերի համար։ Եվ քանի որ Զաքարիան այս տարվա քահանապետն էր և առջևում դեռևս տաղավարահարած մեծ տոնը կար, ապա նա չէր կարող այդ օրը թողնել ժողովրդին գնալ իր լեռնակողմի տունը և ներգնալ իր կնոջը, քանզի Երուսաղեմում չէր բնակվում։ Պետք է ասել, որ այդ օրերին քաղության և տաղավարած տոների կապակցությամբ այնտեղ էր հավաքվել ամբողջ Իսրայելը նվերներով ու պատարակներով հանդերձ, և Զաքարիան էլ պատարակիչն էր։ Եվ եթե հասարակ ժողովրդին տոնից 3 օր առաջ հրամայվում էր սրբվել, ինչպես նաև ամսամուտին, որ չափ առավել գլխավոր տոնի համար սրբություն կպահանջվեր քահանայապետից։ Եվ այսինքն միջապես չէր կարող այդ տոնի օրը գնալ իր տուն և իր կնոջ հետ մերձենալ, որ զավակ ունենալ։ Հովհանես Մկրտչի ծնողների մասին է խոսքը, այսինքն այդ հաշվարկը, որ բերում են կաթոլիկները, այսինքն արևմտյան եկեղեցին հիմնավորելու համար դեկտեմբերի 25-ը, ասում են ճիշտ չի, այդ օրվանից են հաշվում, որ դեկտեմբերի 25-ին են ստանում, բայց պիտի այդ տոնը վերջանար մի քանի օր, հետո նոր գնար տուն, հետո նոր կինը հղիանար, այսինքն գիտեք ինչ հաշվարկ են անում, որ Հիսուս Հովհանես Մկրտչի 6 ամիս էր տարբերությունը, փոքր ավելի, այդ, որտեղ ասում է 6-րդ ամիսն որ հղի է, չէ՞, որ Մարիամին ավետիս տվեց, այդպես ասեց հրեշտակը, հիմա այդ կապով հաշվարկ են անում, էլի։ Եվ անհավատալի է, որ Զաքարիան լինելով օրինապահ քահանան, օրենքով պահանջվածը կատարելուց առաջ երկու գլխավոր տոների միջակայքում գնար իր կնոջ մոտ։ Դրանով նա ըստ օրենքի հրամանի ամբողջ Իսրայելի արուների վրա ամոթ կսփռեր։ Իսկ Աստվածախոս Ղոկաս ավետարանիչն այս կապակցությամբ ասում է. Եվ երբ պաշտամունքի իր օրը լրացան, գնաց իր տունը։ Այդ օրերից հետո նա ասում է, ժամանակ գնաց Ղոկասն, ասում է, երբ պաշտամունքի օրերը լրացան, հա, այսինքն իր ծառայական պաշտոնը վերջացրեց, նոր գնաց իր տուն։ Այդ օրերից հետո նրա կինը Եղիսաբեթ հղիացավ։ Իսկ ըստ օրենքի պաշտամունքի օրերը 12-ն են, և դա հետևյալ կերպ է. Թշրին ամսի 10-րդ օրը քաղության օրը, և այն նվիրյալ ու Սուրբ էր կոչվում, որպես հիշատակ նրանց քաղության, ովքեր հորթը ձուլեցին ու պաշտեցին, դա է որպես 7-րդ ամսի հիշատակ և շաբաթների շաբաթ ամբողջ Իսրայելի համար։ Այդ պատճառով ամսի 9-ի երեկոյան հրամայում էր բոլորին սրբել իրենց անձերը։ Եվ այս օրը ամսի 10-ին եղավ Զաքարիայի մուտքը, սրբություն սրբոց ու պապանձումը, որն ըստ հռոմեական օրվանից սեպտեմբերի 27-ն էր։ Իսկ Թշրինի 15-ին, որը հոկտեմբերի 2-ն է, տաղավարած տոնն է հիշատակը հրեաների 40 տարի տաղավարներում բնակվելու։ Եվ քանի որ այդ տարիներին ամպան նրանց հովանի էր լինում, հրեաները վերցնում էին պտուղներ և ծառի գեղեցիկ ոստեր, ինչպես նաև ձիթենու և ուռենու ճյուղեր, ու 7 օր շարունակ նշում այդ տոնը, որ տևում էր մինչև հոկտեմբերի 9-ը, որը Թշրինի 22-ն է։ Եվ Զաքարիան այդ օրն է գնում իր տունը, և այդ օրից հետո է ըստ ավետարանի հղիանում Եղիսաբեթը, այսինքն հոկտեմբերի 10-ին ուրբաթ։ Այսպիսով
Զաքարիայի պապանձումը եղավ սեպտեմբերի 27-ին, իսկ հոկտեմբերի 10-ին եղավ Եղիսաբեթի հղացումը։ Այստեղից հաշվելով 6 ամիս 180 օր, հասնում ենք Նիսանի 16-ին, որն ապրիլի 6-ն է, եւ ապրիլի 7-ին Գաբրիելի ավետումը, ավետիս ապրիլի 7-ին։ Հա, դրանից էլ մի ամիս հետո արդեն Քրիստոսի ծնունդը։ Ապա ըստ անդրանիկների օրենքի հաշվելով 276 օր, 9 ամիս 5 օր, որպես Սուրբ Աստվածածնի հեղության օրեր, հասնում ենք Տեբեթի 21-ին, որը հունվարի 6-ն է։ Հունվարը տարվա առաջին ամիսն է, սկիզբը, իսկ 6-ը խորհրդավոր թիվ է, քանզի 6-րդ օրն ստեղծվեց Ադամը։ 6-ը նաև 6000-յան դարերի խորհուրդն է հայտնում, հետևաբար 6-րդ դարի 6-րդ օրը ծնվեց նոր Ադամը, արարածների արարիչ գտնելու ու նորոգելու իր 6-օրյա արարածին, իհին Ադամին, ով մոլորվել էր 6-յակի հանցանքներով, եւ այդ օրն է ծնվում Բանն Աստված, եւ այդ օրը ինքնշատի էր։ Նրան պաստորեն այդ նախնի եկեղեցու կարգը այսօր մեզ մոտ ապահովել, մեր եկեղեցին ա, որ հունվարի 6-ին նշում է, որ ընդ Քրիստոսի ծնունդը, մյուս եկեղեցիները տեսանք արդեն դեկտեմբերի 25-ին, ոմանք նոր տոմարով, ոմանք հին տոմարով, այս դեկտեմբերի 25-ին։ Նաև Սուրբ ծնունդը մեր մոտ մենք երկու տոն ենք նշում, չէ՞, Սուրբ ծնունդ եւ Աստվածհայտնություն, այսինքն նշում ենք միաժամանակ նաեւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի մկրտությունը, ինչու հիմնվելով Ղուկասու ավետարանային հատվածի վրա, որ ասում է Հիսուս գրեթե 30 տարեկան էր, երբ մկրտվեց, այսինքն այս բանով հայրերը այն համոզում ունեն, որ իր 30 տարեկանի օրը մկրտվեց Քրիստոս, 30 տարին լրանալուց մկրտվել, դրա համար մեր եկեղեցին նույն օրն է նշում, մինչդեռ մյուս եկեղեցիներ արդեն լսեցինք, հա, 25-ին, դեկտեմբեր 25-ին նշում են Քրիստոսի ծնունդը, հունվար 6-ին նշում են մկրտությունը, մեր եկեղեցին այդ երկուսը նույն օրն է նշում, դրա համար նաև մենք ինչ ենք անում, որպես մկրտության խորհրդանիշ, հունվարի 6-ին, ջրորդ նեքի կարգն ենք անում, ջրորդ նեքի կարգը Քրիստոսի մկրտության խորհուրդ։ Ես միշտ մի բան եմ հիշում, հիմա որ մենք նայում ենք մեր պապերի ապրած ժամանակը, ուղակի, ուղիղ մեր պապերի, այսինքն որ ապրել են մեզանից մոտավորապես մի 100 տարի առաջ, գրեթե ոչ մեկի ծննդյան օրը ճիշտ հայտնի չէր, շատերի նույնիսկ թվականը հայտնի չէր, հա, որտեւ ինչ է եղել, այն ժամանակ գրանցում չի եղել, բան չի եղել, անգրագետ են եղել, հա, հետո որ ուզեցել են մի փաստաթուղթ անեն, ասել են երբ ա ծնվել, երաշտ էր, ու բանը զավկից մի քիչ առաջ ա ծնվել, ու մոտավորապես գրել են, էլի հիմա ճիշտ են հիշել երաշտի տարին, սխալ են հիշել 5 տարի անցել 20 տարի, ու դες մոտավորապես գրել են։ Ես հիշում եմ, օրինակ տատիկիս քրոջ, մյուսի բոլորի մոտ, ուրեմն նույն բանն էին գրել, որտեւ չէին իմացել, մեծին, փոքրին, նույն բանով էին գրել, փոքր մորաքրոջս մեծ թիվ էին գրել, մեծ մորաքրոջս փոքր թիվ, իրականում մեծ ու փոքրը տարբեր էր, բայց իրանք անձնագրերով տարբեր էին, փոքրը մեծ էր, մեծը փոքր էր, ընդամենը մեզանից ուղիղ 100 տարի առաջվա բան, 1920-ական թվականներին ավել պակաս գրանցում կար, բան կար, բայց դրանից առաջ ինչ էր, եթե ասածս ինչ էր, եթե 100 տարվա կտրվածքով սենց լիքա անճշտություններ կա, բա մենք գնում ենք 2000 տարի առաջ, 3000 տարի առաջ պատմություններ, այսքան էլ որ հասել է, այս մենք կարենք ասենք ճշգրիտ բաներ ա մեզ հասել, էլի, ուրեմն Սուրբ Ծննդյան տոնը այն մեծագույն տոնն է մեր եկեղեցում, որ մենք հատուկ նշելու կամ կատարելու եկեղեցական առումով կատարելու կերպ ունենք, ինչ է, տարին երկու անգամ ենք այդպես նշում, այսինքն մեկը Սուրբ ծնունդը, մյուսը Սուրբ հարություն, ինչով, ճրագալույցով, հա, այսինքն նախորդ օրը ճրագալույցի պատարակ ենք անում, այսինքն նախատոնակին էլ պատարակ ենք անում, եւ պատարակով մտնում ենք տոնի խորհրդի մեջ, հա, նախորդ գիշեր արդեն, նախորդ երեկոյան մտնում ենք այդ տոնի խորհրդի մեջ, ուրեմն հունվարի 5-ի երեկոյան Սուրբ Ծննդյան ճրագալույցն ենք անում, նախատոնակն ենք անում,
Եվ արդեն 5-ի երեկոյան աղետիս ենք տալիս, որ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Այսինքն այն խորհրդով հրեշտակները, հա, գիշերը հայտնվեցին հովիվներին, ինչպես կարդացին, եւ ինչ ասեցին, աղետիս տվեցին, որ այսօր ծնվեց աշխարհի փրկիչը։ Այսօր ձեզ համար Բեթխեհեմում մի փրկիչ ծնվեց։ Այո։ Այս խորհրդով մենք ամեն տարի հունվարի 6-ին նշում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի հրաշափառ ծնունդը, չէ՞, ծնունդը եւ Աստված հայտնությունը ասում ենք, այսինքն Սուրբ ծննդյան հետ մենք նշում ենք նաեւ Քրիստոսի մկրտությունը, մկրտության խորհուրդը, որովհետեւ երկուսն էլ Աստված հայտնություն էր։ Նախ Քրիստոս ծնվելով մարդացավ եւ իր Աստվածությունը հայտնեց մեզ, եւ երկրորդ Քրիստոսը մկրտվելով նույնպես մկրտության միջոցով էլ Քրիստոսի Աստվածությունը հայտնվեց մեզ։ Հիշում եք մկրտության դրվագում ինչ տեղի ունեցավ։ Քրիստոս երբ ջրից դուրս եկավ, ասում է. Սուրբ Հոգին աղավնակերպ իջավ իր վրա, եւ Հայր Աստված վերևից ասաց. «Դա է իմ սիրելի որդին, որին համանում եմ»։ Հա, դրան լսեցեք։ Այսինքն Սուրբ Երրորդության հայտնություն տեղի ունեցավ, չէ՞։ Երկու դեպք ենք հիշում, չէ՞, այսպեսի ավետարանում։ Մեկը Սուրբ Ծննդյան դրվագն է, մյուսը պայծառակերպությունը Թաբոր լեռան վրա, որտեղ Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին միաժամանակ հայտնվում են։ Այսինքն Սուրբ Երրորդության հայտնություն եւ Քրիստոսի մկրտությամբ նաեւ իր Աստվածությունը հայտնվեց, ոչ միայն այս Սուրբ Երրորդության երրորդենական հայտնությամբ, այլ նաև ինչ եղավ Հովհաննես Մկրտիչն էլ, չէ՞, ասաց, ահա Քրիստոսը, Քրիստոսն ով էր, Աստծո օծյալը, Աստծո գառը, Աստծո որդին, մարմնացած Աստված, ուրեմն այս խորհուրդը, եւ Քրիստոսի ծննդյան ժամանակ էլ այդ հայտնությունը տեղի ունեցավ, ինչպես եղավ հրեշտակների միջոցով, հրեշտակներն ասեցին, հա, ծնվում է աշխարհի փրկիչը, ծնվում է ձեր փրկիչը, հա, եւ նաեւ մոգերը, հա, ծնվում է մեծ թագավորը, այն երկրպագելի Աստվածը, որին իրենք նվերներ էին բերել։ Ուրեմն երկուսն էլ Աստված հայտնություն է, թերևս նաեւ եւ նույն օրը ըստ մեր եկեղեցու հայրերի, դրա համար միասին նշում ենք ծնունդը եւ Աստված հայտնությունը Քրիստոսի։ Եվ շատ կարեւոր է, որ մենք հիշենք այդ բանը, որ այս Աստված հայտնությունը ուղղակի պատմական մի իրողության հիշատակ չենք կատարում, այլ մենք ամեն անգամ Սուրբ Ծննդյանը պիտի ապրենք այդ հայտնությունը, մեր կյանքերի մեջ պիտի ապրենք, Քրիստոս պիտի նորից ձևավորվի, նորից ծնվի մեր հոգիների, մեր կյանքերի մեջ, որպեսզի մեր կյանքը նորոգվի Քրիստոսով։ Քրիստոսն ի՞նչ է, ինչի՞ համար եկավ աշխարհ, մեղքի աշխարհը մաքրելու համար։ Քրիստոս ինչի՞ պիտի ծնվի մեր կյանքերի մեջ, մեր մեղքի կյանքը մաքրելու համար, մեզ իր ծննդյամբ սրբագործելու, մաքրագործելու, նորից նորոգելու և նորոգ կյանքով ապրելու համար։ Ընդհանրապես եկեղեցական բոլոր տոների խորհուրդ է սա նաև, հա, որ մենք ամեն անգամ հոգևոր նորոգություն ապրենք որևէ տան հետ կապված, և հատկապես ամենամեծ տոները, Սուրբ Ծննդյան և Սուրբ Հարության տոները սրան են կոչված, որ մենք նորոգություն ապրենք, նորոգվենք, զորանանք մեր հոգիները, մենք նորից, հա, ավյուն ստանանք հոգևոր կյանքի, նորից լիցք ստանանք եւ այդ լիցքով ապրենք, որի հոգևոր կոչում ինչն է, շնոր, հա, աստվածային շնոր իջնի մեր վրա, շնորի արժանանանք, եւ եկեղեցական ոչ միայն տոները, նաեւ եկեղեցական խորհուրդներն էլ սրա համար է, շնորհաբաշխություն են, որ աստվածային շնորհ է իջնում այն մարդկանց վրա, ովքեր հավատքով մոտենում են այդ խորհուրդներին։ Այս շատ կարևոր է մեզ համար։ Քրիստոնեական եկեղեցին մարդկության կյանքը Աստված հայտնության առումով 3 շրջանների է բաժանում. Հայր Աստծո շրջանը, դա մինչև Քրիստոսի ծննդը, երբ Հայր Աստված խոսում էր մարդու հետ մարգարեների միջոցով, հայտնությունների միջոցով, երկրորդը Քրիստոսի շրջանը, երբ Քրիստոս մարմին առավ, մարդացավ, որդի Աստծո, Քրիստոսի ծննդից մինչև Քրիստոսի համբարձումը, երբ Քրիստոս աշխարհի մեջ էր, ինքը գործում էր աշխարհի մեջ, եւ երրորդ շրջանը, եկեղեցու շրջանը, Սուրբ Հոգու շրջանը, որ Քրիստոսի համբարձվելուց հետո 10 օր հետո ինչ տեղի ունեցավ, Հոգե գալուստը, Սուրբ Հոգին իջավ, որպեսզի Սուրբ Հոգին եկեղեցին
առաջնորդի, եկեղեցին գլխավորի և մեզ տանի փրկության ճանապարով։ Եկեղեցու մեջ գործում է Քրիստոսի Սուրբ Հոգին։ Այս էր Քրիստոս Սուրբ Հոգին ուղարկեց սրա համար։ Մեր եկեղեցին Սուրբ Ծննդյան տոնից հետո և նաև Սուրբ Հարության տոնից հետո տնորդնեքներ է անում։ Հա՞, ինչ խորհուրդ է Սուրբ Ծննդյան և Սուրբ Հարության տոները։ Սրանք իրար հետ նմանություններ ունեն, գիտեք։ Ուրեմն երկու տեղն էլ ավետիս տվողներ, ովքեր էին առաջին հրեշտակները, հա՞, երբ Քրիստոս ծնվեց, հրեշտակները ավետիս տվեցին հովիվներին, երբ Քրիստոս հարություն առավ, հրեշտակները ավետիս տվեցին ու յուղաբեր կանանց, հա՞, հայտնվեցին գերեզմանում, ասեցին, ինչի է ողջին մեռենների մեջ բնդվում, էստեղ չի, հարություն առավ։ Ուրեմն տնորդնեքի առաջին բանը ի՞նչն է, առաջին պայման, առաջին նպատակը, ավետիս տալը։ Երբ որ քահանան գնում է տունը օրհնելու, ինչ է ասում, Սուրբ Ծննդյան ասում է, Քրիստոս տնավ և հայտնեցավ, Սուրբ Հարության ասում է, Քրիստոս հարյավ իմարելով, այսինքն ավետիսը, հրեշտակներից ստացած ավետիսը օջախի մեջ, տան մեջ, ընտանիքի մեջ ազդարարելն է, ուրեմն տնորդնեքի առաջին բանը էս այդ բարի լուրը Սուրբ Ծննդյան, Սուրբ Հարության տների մեջ ազդարարելը, երկրորդ, պահպանի ճաղոտքով, հա, օրհնվում է ընտանիքը, նախ ընթերցվում է համապատասխան հատված ավետարանի, համապատասխան շարական է երկվում, Սուրբ Ծննդյան կամ Սուրբ Հարության և ընթերցվում է ավետարանի հատվածը, Ծննդյան պարագային Ծննդյան հատվածը, հովիվների հրեշտակների ավետիս տալու, Հարության պարագային, հա, Քրիստոսի Հարության ավետարանի, հարությունից հետո եղած հատվածն է ընթերցվում և նաև պահպանի ճաղոտք է արվում ընտանիքի համար, այդ օջախի համար, որ Աստծո պահպանությունը լինի և նաև օրհնվում է այդ օջախի բերքն ու բարիքը, հա, աղը, հացը, ջուրը, որ մեր սննդի, սննդակարգի հիմքերն են հանդիսանում, էս է, ուրեմն Սուրբ Ծննդից հետո 8 օր ենք մենք կատարում Սուրբ Ծննդյան տոնը, Սուրբ Ծննդյան 8 օրեք, Սուրբ Հարությունից հետո, Սուրբ Հարությունը նշում ենք 50 օր, 50 օր է Սուրբ Հարության տոնը նշվում, Սուրբ Ծննդյան օրը նշվում է 8 օր և հնում ըստ այդմ էլ եղել են տնորդնեքները, այսինքն 8 օրում են կատարել Սուրբ Ծննդյան տնորդնեքները և Հարության տնորդնեքները ավելի երկար ժամանակի մեջ, այսօր մի քիչ այդ բաները պահել դժվար է, ինչի համար, որովհետև ուղղակի ֆիզիկապես հոգևորականները չեն հասցնում 8 օրերի մեջ կատարել այդ տնորդնեքները և ավելի երկար շրջանի մեջ են կատարում տնորդնեքները, որտև հոգևորականները քիչ են և տնորդնեքների կարիքը ավելի շատ, երբեմն դրա համար ավելի է երկարաձգվում, Սուրբ Հարության պարագային ավելի երկար է ժամանակը և հասցնում են այդ տնորդնեքները կատարել։ Բայց այստեղ կարևոր մի քանի բաներ կա, ընդհանրապես Սուրբ Ծննդյան տոնը ավանդաբար եղել է թե մեզանում, թե արևմտյան աշխարհում, այսինքն մի տեսակ հատկապես, դե քրիստոնյան միշտ պիտի ողորմության գործեր անի, միշտ պիտի բարի գործեր անի, բայց հատկապես ավելի եռանդուն, ավելի ջերմեռանդ, ավելի նվիրումով բարիք գործելու ժամանակաշրջան։ Եվ լավ է, որ մենք կարողանանք այդ ավանդույթները ինչ-որ կերպով վերականգնել մեզանում, հա, եթե մենք ինչ-որ որպես քրիստոնյա երբեմն ողորմության կամ բարեգործության ինչ-որ բաների ենք մասնակցում, առաքինի գործերի ենք մասնակցում, լավ կլնի, որ ավանդույթանենք Սուրբ Ծննդյան շրջանում այդ բանը ավելի շատացնենք, հա, ավելի շատ կարիքավորներին օգնենք, ավելի շատ այցելենք, ավելի շատ առաքինության, ողորմության գործերի մեջ ավելի շատ լինենք, էս էլ կարևոր է և դրանով մենք հենց արժևորենք մեր Սուրբ Ծնունդը, որովհետև Սուրբ Ծնունդը ի վերջո պետք է ինչով արժևորվի, հոգևոր կյանքի վերելքով, զարթունքով, հոգևոր կյանքի զորացմամբ,
Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ եւ պատասխան ստանանք օրդնյալ է հայտնությունը Քրիստոսի մեզ ձեզ մեծ ավետիս եւ սրանով